Մոտ 4,950 բնակիչ ունեցող Մալալիկում բարձր է գործազրկության ցուցանիշը։ Աշխատատեղերի բացակայության պայմանավորված երիտասարդների մեծ մասը երկրից դուրս են փորձում հաց վաստակել։ Նախկինում այստեղ գործել է բամբակամանվածքային ֆաբրիկա, որն էլ ապահովել է բնակչության զբաղվածության հիմնական տոկոսը։ Այժմ գործարանը մասնակի է գործում, որն էլ ապահովում է միայն ժամանակավոր աշխատատեղ, սակայն սա էլ հարցի լուծում չէ։ Հրաժարվում են, որովհետև գտնում են, որ ավելի լավ է աշխատել հիմնական աշխատատեղում, իսկ ժամանակավոր աշխատատեղը, որը այսօր կա, վաղը չկա, նրանք մտածում են, որ այդ ժամանակահատվածում հնարավոր է գտնել ավելի հիմնական աշխատատեղ իրենց համար։ Թեև պետական ծրագրերի շրջանակներում փորձում են որոշակի զբաղվածություն ապահովել, սակայն այն մեծ տոկոս չի կազմում։ Այստեղ պետք է շեշտը դնել հիմնական աշխատատեղերի ստեղծման վրա։ Մարալիկի զբաղվածության կենտրոնի տվյալների համաձայն աշխատանք փնտրողներն հիմնականում միջին տարիքի կանայք են։ Միջին տարիքի կանայք արդեն ունեն և առողջական խնդիրներ, և տեսողական խնդիրներ, որոնք էլ խոչընդոտ են առաջացնում նրանց աշխատատեղով ապահովելու առումով նաև։ Հանդիպման ընթացքում Մարսպետ Ֆելիքս Ցոլակյանը հետաքրքրվեց սոցիալական ծառայության աշխատանքներով։ Նրա տեղեկություններով շատ են դժգոհությունները կապված այս ոլորտի հետ, անգամ մի քանի դեպք է արձանագրվել, երբ հարցով դիմել են հենց իրեն։ Ժամական օգնության մասն է խոսքը, միանվագի մասն է, չէ՞, աջակց չէ։ Այդ դա հարգավոր է տալ ձեզ։ Ձեր մոտ տրեք համաձայնությունը հասկացել։ Մարդը գալիս է ընդդեմ նույն ձևով դիմում է Մարսպետարան։ Մենք աշխարհում չունենք դեպքս մարզում հետացում։ Մարզային մասշտաբով նույնը քաղաքի Գյումրի եւ հաշվարկով արեք այդ հաշվարկները, տրեք համատականներ հասկացրեք։ Ունենք աշխատավարձի փոխհատուցման ծրագրեր հաշմանդամների համար, գործազրկների համար, որ մենք կհանդիսանանք միջնորդ կազմակերպություն, որպեսզի այդ ծրագրերում ընդգրկենք իրենք։ Եկել են, հաշվարվել են բոլորը, չէ, ես չեմ կարող հավաստել, որ բոլորն են եկել, նրանք ովքեր ցանկություն ունեցել են համենայն դեպս հաշվարվել են, կան նաև գործազրկության նպաստ ստացողներ, կան նաև սոցիալական նպաստ ստացողներ։ Բոլոր ոլորտների ներկայացուցիչները խոսեցին իրենց խնդիրների մասին։ Դրանք վերաբերում էին ինչպես դպրոցի գույքին, մանկապարտեզների խնդիրներին, այնպես էլ մարզադպրոցների վիճակին։ Մարալիկի քաղաքապետարանի ենթակայությամբ գործող մանկապատանեկան մարզադպրոցի շենքը 1960 թվականի կառույց է։ Այն նախկինում եղել է Պիոներ պալատ, հետո արտադպրոցական կենտրոն։ Այստեղ մարզումները նորմալ ապահովելու համար պայմանները բացակայում են։ Ջուր չկա դպրոցում, սանհանգույց, սանհիգիենիկ պայմաններ, գույքային ապահովում, հետո շենքը գտնվում է բավականին վատ վիճակում, տանիքի վերանորոգման կարիք կա, ներքին հարդարման աշխատանքների կարիք կա։ Դիմեցին նախագահին, խնդրեցի, որ Մարալիգում եւս սպորտային կոմպլեքս ունենանք, այնտեղ թեկուզ լողավազանով, բաց խաղ հարաբարակներով, մինի ֆուտբոլի, վոլեյբոլի, բասկետբոլի, տենիսի կորտերով, տարածքը բավականին լավն է։ Կարողանանք եւ շենքի վերանորոգումը անել, կունենանք արդեն սպորտային կարգին միջավայր, այնտեղ ինքը եւս խոստում հնչեցրեց եւ փորձեցին այդ հարցով զբաղվել, հարցեր, տեղեկություններ պահանջել։ Այգի առայժմ չգիտենք ինչ փուլում է։ Մարալիկի քաղաքապետ Արտակ Գևորգյանը նշեց մի շարք տեղաշարժեր կապված վերջին տարիներին քաղաքի զարգացման հետ, սակայն հավելեց, որ դեռ անելիքները շատ են։ Նազել Էլբակյան, Արթուր Մարգարյան, Ազդարար։